Կարկուտը սրբեց ամբողջ բերքը, աստված խրովել է մեզանից, հուսալքվել են այժմ էլ Թալինի տարածաշրջանի գյուղացիները։ Նախորեի կարկուտը 50-ից 100% վնասել է Արագածոտնում Զարինջա, Արագածավան, Մաստարա, Թաթուլ, ընդհանուր թվով 14 գյուղի, Շիրակում, Ձիթանքով, Լանջի, Քարաբերդ, նաև Վայոց ձորի մի շարք համայնքների բերքը։ Պտղատու այգիների, Ձմերուկի, Բանջարբոստանային կուլտուրաների ցանքի, արտերի եկամտի ձգված մարդկանց պետությունը կփորձի օգնել վերցրած գյուղվարկերի մարումը զիջելու տարբերակով։ Ուսումնասիրվում է նաև ոռոգման ջրի վարձավճարի ու հողի հարկի զիջման տարբերակը։ Տուժած գյուղացիներին Արագածոտում տեղեկացրել է գյուղատնտեսության փոխնախարարը։ Պետք է որ մոտեցումը քաղաքականություն լինի բոլոր տուժված համայնքների համար նույնը։ Երկրից դուրս վաճառքի է ուղարկվել արդեն մոտ 16,000 տոննա ծիրան, միտքը գնացել է հիմնականում ռուսական շուկա, որոշ խմբականակ նաև արաբական Էմիրություններ ու Վրաստան։ Արտահանման տվյալներն են թարմացնում ագրարային գերատեսչությունից։ Նախորդ տարի այս ժամանակ ցուցանիշը 4,500 տոննայով պակաս էր։ Պահածոյացնող գործարաններն էլ արդեն գնել են 2,267 տոննա ծիրան, սեզոնի այլ մրգեր ու բանջարեղեն։ Մինչև վերջ պետք է հետևողական լինենք և մասնավորեցման գործընթացները հնարավորինս շուտ հասցնենք ավարտին։ Հանձնարարական Նարման Սահակյանը ստացել է Հանրապետության նախագահից, երբ Սև Սարգսյանին է ներկայացրել իր ղեկավարած պետգույքի վարչության աշխատանքը։ Սեփական աշնորհվող օբյեկտների գրավչությունը մեծացնելու նպատակով պետք է նաև մինչև աճուրդ մրցույթների հայտարարումը գործարար նոր ծրագրեր մշակել հաջող սնան Քարուքան վիճակում հայտնված 5 պետական ընկերությունների համար։ Խնդիր է դրված ավելացնել օտարումից ու կառավարական գրասենյակների բարձակալությունից բյուջե վճարվող գումարների չափը։ Երկրորդ կարևոր հարցը, որ առաջ է քաշել երկրի ղեկավարը, հանրակացարաններում ապրող Ադրբեջանից բռնագաղթած փախստականներին ու սոցիալապես անապահով հայաստանյան ընտանիքներին իրենց զբաղեցրած բնակ մակերեսը փաստաթ խթով վկայականով հանձնելու խնդիրն է։ Նախատեսված գրաֆիկից 2 օր շուտ ատոմականը վերսկսեց հոսանքի արտադրությունն ու միացավ Բաշխիչ ցանցին, տեղեկացնում են էներգետիկ գերատեսչությունից։ Կայանը պլանային նորոգման միջուկային վառելիքով լիցքավորման էր կանգնած մայիսի 10-ից։ Արևային վահանակներն այստեղ կմնան 1 տարի, այնուհետև մենք կփորձենք փոխանցել դպրոցներին ու մանկապարտեզներին, որոնք կօգտվեն սրանց հնարավորություններից։ Եվրամիության նվեր արևային վահանակը մինչև դպրոց մանկապարտեզ հասնելը հոսանքով կապահովի մայրաքաղաքի 2 կանգառի՝ Մոսկովյան ու Բաղրամյան փողոցներում։ Էներգիան ուղևորները տեղում կարող են օգտագործել տրանսպորտի սպասելիս բջջային հեռախոսը կամ պլանշետն անվճար լիցքավորելու համար։ Պետք է միայն USB լար ունենալ։ Վահանակն արևից այնքան ուժ է ստանում, ցերեկ գիշերվա կտրվածքով 24 ժամում կարող է 24 սարք լիցքավորել։ Տեխնիկական վերազինում նեժան հաճույք չէ։ 1 կանգառը 12 ամսվա համար ներառյալ վահանակների արժեքը, վերանորոգման ծախսերը և բարձակալությունը մոտ 6000 եվրո արժեք։ Կառավարության ծրագրերն ու բարեփոխումների օրակարգը հավակնոտ տպավորիչ են։ Իր այս գնահատականը Պյոտր Սվիտալսկին հնչեցրել է Եվրամիության դեսպանների հետ վարչապետ Կարապետյանի հանդիպմանը։ Բրյուսելի անունից ողջունել նաև Հայաստանի նախաձեռնած ինչպես հակակոռուպցիոն քաղաքականությունը, այնպես էլ բիզնես միջավայրի ու դատական համակարգի բարեփոխումները։ Երկրի զարգացման համար կարևոր այդ գործերում կշարունակեն օժանդակությունը, գործադրի ղեկավարին վստահեցրել են եվրոպացի հյուրերը։ Հայտնաբերվել են Դամամոց վայրում աղթափող 624 տան։ Ոստիկաններն ընդհանուր առմամբ, որտեղ պատահի աղ շպրտելու 1296 դեպք են գրանցել, վիճակագրությունը հնչեցրել Մաքուր Հայաստանի հերթական նիստին։ Կառույցը նախապատրաստվում է հուլիսի 29-ին նշանակված համահայկական երկրորդ շաբաթօրյակին, մինչև դա արձանագրում են։ Ճանապարհներին ու տուրիստներին հիմնական այցելավայրերում այլևս նախկին աննկարագրելի փնտի վիճակը չէ։ Հունիսի դրությամբ գրանցված 2029 աղբանոցից 1480-ը փակել են։ Առաջիկայում կփակեն ևս 272-ն ու զուգահեռ կսահմանեն փնտիների համար։ 2000-ից ավելի աղբա վայրերից կամ աղբակույտերից մաքրել ենք կեսից ավելին։ Հայաստանում մենք տեսնում ենք մեծ պոտենցիալ, առաջինը հաշվի առնելով եվրասիական տնտեսական գործընթացը, երկրորդ կարևոր փաստը դա նաև իրանական շուկան է։ Ֆրանսիական Սեղվիե ընկերության պատվիրակն է սրտանոթային պրեպարատներով աշխարհում հայտնի ֆիրման, այստեղից ռուսական ու իրանական շուկան մտնելու հնարավորությունը քննարկում է Երևանում անցկացված առողջության ֆրանսիական օրերի շրջանակում։ Առաջին նմանատիպ բիզնես համաժողովը Հայաստան է բերել դեղերու բժշկական սարքավորումներ արտադրող 1 տասնյակից ավելի ֆրանսիական ձեռնարկությունների։ Գուցե համագործակցեն մեր գործարանների հետ։
Երկորվա մեր այս հանդիպումները դեղագործության ոլորտում հայ-ֆրանսիական բիզնես շփումներն ակտիվացնելու նպատակ ունեն։ Արագածոտնը նոր մարզ պետք ունենա, Հոյիդան թողում է իրեն վստահված մարզի ղեկավարին, 1 տարի 4 ամիս պաշտոնավարած Գաբրիել Էլգյոզերյանն արդեն աշխատանքից ազատվելու դիմում է գրել, նրան փոխարինելու է դաշնակցության Երևանի քաղաքային կոմիտեի երիտասարդ ղեկավարը։ Հուլիսին 7-ին Նազդակո MX Արմենիայի հարթակում արտարժույթի առողջարկ չի իրականացվել։ Հանգստյան օրերի համար տարադրամային շուկայում ձևավորված միջին փոխարժեքներն ըստ Կենտրոնական բանկի հետևյալն են։ Հանգարժեք մետաղների համար էլ արդեն բանկն առաջարկում է հիշյալ գնահատականները։